Իրադարձ ծունների քրոնիկան է եթերում։ Հրաստանի դպրոցներում այսօր հնչել է վերջին զանգը, ծաղիկներ, ուրախ մաղթանքներ եւ հրաժեշտի արցունքներ։ Նոր կյանք է սկսվում շուրջ 25,000 շրջանավարտների համար։ Հաջողություն տղերք, դուք մի ամբողջ կյանք ունեք առջևում։ Այսօր Վրաստանի դպրոցներում հնչեց այս վերջին զանգը, շատ երիտասարդներ նշում են իրենց կյանքի առաջին փուլի ավարտը, առաջին հաջողությունը։ Արդեն շրջանավարտների համար բացվում է նոր իրականություն։ Հանրապետության դպրոցներում տրամադրությունը գեղեցիկ էր, ինչ հուզիչ էր նաև ծաղիկներ, շնորհավորանքներ, շնորհակալական խոսքեր։ Երկրի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին շնորհավորել է շրջանավարտներին, ասելով. Համոզված եմ, որ կյանքի այս նոր փուլը կդառնա ձեր ապագա հաջողությունների և առաջընթացի հիմքը։ Ուզում եմ, որ բոլորն իմանան, որ Վրաստանի կառավարությունն անում է ամեն ինչ, որպեսզի ձեզ տա անհրաժեշտ հնարավորություններ, օգտագործեք ձեր անհատական ռեսուրսները, ստացեք կրթություն, եղեք մրցունակ և ծառայեք մեր երկրին։ Շնորհավորում եմ բոլորին այսօրվա կապակցությամբ, մաղթում եմ ձեր նպատակների և ցանկությունների իրականացում, նշել է Իրակլի Ղարիբաշվիլին։ Շնորհավորանքների խոսքեր է ասել նաև Սամսկա Ջավախեթի նահանգապետ Բեսիկ Ամիրանաշվիլին։ Շնորհավորում եմ այս ամենակարևոր օրվա ավարտական օրվա կապակցությամբ։ Մեր տարածաշրջանի երիտասարդները արժանապատվորեն են արձագանքում ժամանակակից մարտահրավերներին։ Մաղթում ենք հաջողություն միասնական ազգային քննություններում և բոլորս միասին հպարտանում ենք բարձր արդյունքներով։ Երկրին պետք է ձեզանից յուրաքանչյուրը, ձեր հնարավորություններով հանդերձ, և ես ցանկանում եմ, որ իրագործեք այս հնարավորությունները, Facebook-ի իր էջում գրել է նահանգապետը։